Ռուսական ընկերությունները հետաքրքրված են դեպի Հայաստան արտադրանքի եւ ծառայությունների մատակարարմամբ։ Այդ նպատակով մեր երկրում են շուրջ 4 տասնյակ ընկերությունների ներկայացուցիչներ։ Հայ-ռուսական գործարար կապերը վերջին տարիներին զգալի առաջընթաց են գրանցել, որի վկայությունը երկու երկրների միջև աճող առևտրաշրջանառությունն է, ասում է Հայաստանում Ռուսաստանի առևտրային ներկայացուցիչը։ Եթե նախորդ տարի հայ եւ ռուս գործարարները մոտ 10 հանդիպում են ունեցել, այս տարի սա արդեն ռուսական գործարար պատվիրակությունների 15-րդ այցն է Հայաստան։ Գյուղատնտեսությունից միջև սննդի արդյունաբերություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, մեքենաշինություն, էլեկտրատեխնիկա եւ նավթային արդյունաբերություն։ Ռուսական ընկերությունները Հայաստանում են բազմավոլոր գործարար առաքելությամբ։ Ծառացած մարտահրավերների խնդիրները շատ մեծ են եւ մենք պետք է ել ավելի ուժեղացնենք մեր նվիրվածություն եւ ներդրումները տնտեսական աճի մեջ, հա։ Կարծում եմ, որ այսպիսի համաժողովները շատ օգտակար են այդ առումով։ Այս տարի դեպի Ռուսաստան հայկական ապրանքների զգալի աճի արձանագրվել, սակայն ռուսական շուկայի մեծությունը թույլ է տալիս չսահմանափակվել եղածով եւ ավելացնել արտահանման ծավալները։ Ռուսաստանում բազմաթիվ շուկայի նիշաներ ազատվել են եւ այդտեղ կա մեծ հնարավորություն եւ հայկական ընկերությունները բավական լավ սկսում են զբաղեցնել ազատված տարածքները, այսպես ասած, եւ տեսնում ենք, որ մեր ընկերությունները որոշ սեգմենտներում նաեւ շատ բարձր արդյունքներ են գրանցում, օրինակ տեքստիլ արդյունաբերության մեջ մի քանի անգամ ավելացել արտահանումը դեպի Ռուսաստան։ Վերջին տարիներին Հայաստանի հանդեպ հետաքրքրությունն աճել է, ասում է Էկոնոմիկայի նախարարը, նմանատիպ հանդիպումներ նաեւ այլ երկրների գործարարների հետ է կազմակերպվում։ Փորձում ենք այնպես անել, որպեսզի համաչափ զարգացնենք մեր բոլոր տնտեսական հարաբերությունները ոչ միայն Եվրասիական տնտեսական միության մեր տրադիցիոն պարտներների հետ, այլև արաբական թերակղզու, եվրոպական գործընկերների, Ամերիկայի միացյալ նահանգների եւ ասիական տարածաշրջանի։ Հայ եւ ռուս գործարարները 3 օր կքննարկեն գործակցության ուղիները B2B ձևաչափով։ Միջոցառման կազմակերպիչներն ակնկալում են համաժողովի ավարտին ունենալ կնքված մի շարք պայմանագրեր։ Վրյուն Մկրտչյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։